Եթե այսօր մեր պետությունը 7 միլիարդ պարկի տակ է, այդ 7 միլիարդը պետությունը չի պարկ, դուք եք պարկ, դուք պետք է աշխատեք, ձեր երեխաները դա փակեն։ Ուրեմն այսօր կարելի է լավ 500 միլիոն էլ վերցնել, 500 միլիարդ միլիոն էլ վերցնել, ասենք կես միլիարդ, վերցնելով կարողանալ առողջացման ծրագիր, մարդկանց գոնե, որը դա վերցրել է, չգիտեմ, 500,000, 100,000, 1 միլիոն դրամ, բանկերն էլ, որ լիարժեք երբ շահույթներ են ունեցել, երբեք ու երբեք չիլնում 20-25%, որ մարդիկ վարք են վերցնում, պետք է այդ աշխատող մարդկանց, ժամանակ պահող, ժողովրդին կերակրող, պետությանը զարգացող մարդկանց հնարավորություն տրվի ապրելու համար, երջանիկ ապրելու համար, դրա համար պետք է քայլ կատարվի, որ մարդիկ կարողանան երջանիկ լինել, հույսով լինել։